քննարկում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թեկնածուի հարցը եւ ուզում եմ այս առիթով մի քանի հիշատակումներ անել, որոնք որ առնչվում են կոնկրետ այս մարմնի գործունեությանը։ Նախ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեության սկզբունքներն են կոլեգիալությունը, հանրային հաշվետվողականությունը, թափանցիկությունը, քաղաքական չեզոքությունը եւ համագործակցության սկզբունքների հիման վրա գործունեությունը։ Եվ այս հանձնաժողովը բարձրաստիճան պաշտոնյաների անհամատեղելիության սահմանափակումների, էթիկայի կանոնների եւ իրավիճակային շահերի բախման կարգավորումների հարցերով է նաեւ զբաղվում։ Ես ուսումնասիրեցի վերջին եզրակացությունը, եռամսյակային հաշվետվությունը, որը ներկայացրել էր հանձնաժողովը, եւ այնտեղ արձանագրեցի, որ 2024 թվականի օգոստոսի 14-ին վարքագծի խախտում է արձանագրվել Երևանի քաղաքապետի վարքում, երբ Ավինյանը հայտարարել էր նիստի ժամանակ, շունահաչում է, քարավանը շարունակում իր ճանապարհը։ Արձագանքելով Մանուկ Սուքասյանին, ասել էր, որ շունահաչա, քամին փչի։ Այնուհետև հանձնաժողովը առանձին անդրադարձ է արել, այ ձեր լեզվին չտակ, ինչ խոլերա, ինչ շուն, ինչ է անում, ղալաթ է անում, գլուխը պատին է տալիս, պատնել գլխին։ Եվ այս հայտարարությունները հանձնաժողովը համարել է վարքագծի խախտում ու որևէ տեսակի պատժամիջոցի մասին մենք մինչև հիմա ոչինչ չգիտենք։ Նաև ես ուզում եմ կարդալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքի 24-րդ հոդվածից մեջբերում, որտեղ նշվում է, որ այս մարմինը էթիկայի խախտումների շահերի բախման մասով առաջարկություններ է ներկայացնում պատկան մարմիններին, այդ թվում եւ բարձրաստիճան պաշտոնատար անձին պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Եվ այս առումով ես կուզենայի, որ մեր տեխնացուն իր ամփոփիչ ելույթի ժամանակ ինձ տեղեկություն տար, որովհետև ես կայքում չգտա, թե այս դեպքում ում են դիմել պետական որ պաշտոնյաներին, ինչ պահանջով առաջարկությունով, որովհետև օրենքը ասում է, որ կարող են առաջարկություն ներկայացնել նաև պատժամիջոցների վերաբերյալ եւ ինչ արձագանք է եղել։ Թե ուղղակի ստացվում է, որ արձանագրվել է վարքագծի կանոնի խախտում ու վերջ, դրանով ամեն ինչ ավարտվել է։ Եվ նաև ուզում եմ մեջբերում անել նույն կոռուպցիայի հանձնաժողովի եզրակացություններից մեկ այլ անձի վերաբերյալ, խոսքը Դիլիջանի համայնքապետի մասին է, որը 2024 թվականի մայիսի 2-ին 1650 քառակուսի մետր հողատարածք է օտարել իր եղբորը։ Եվ սրա համար նա ընդամենը ենթարկվել է տուգանքի 300,000 դրամի չափով։ Ընդ որում շուկայականից բավականին ցածր արժեքով, մոտ 11 միլիոն դրամ արժեքով։ Այսինքն ես կուզենամ նաև դուք անդրադառնաք որքանով է այս պատիժը համաչափ այն արարքին, որը տեղի է ունեցել, որովհետև Դիլիջանում մենք գիտենք հողատարածքները ինչ արժեն, շուկայական արժեքները եւ շուկայական արժեքից այդքան ցածր գնով հողի օտարումը ինչ է, եթե ոչ միայն վարքագծի խախտում կամ որը պիտի արժանանար միայն 300,000 դրամ տուգանքի։ Եվ նաև ուզում եմ այստեղ մատնանշել հենց այս ամբիոնում տեղի ունեցածը, որովհետև ճիշտ է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կաշկանդված է պատգամավորներին եւ դատախազների քննիչների վարքը ուսումնասիրել, բայց պետական բարձրաստիճան պաշտոնյաների վարքագծի ուսումնասիրությունը չի արգելվում օրենքով եւ հետեւաբար կուզենամ, որ տեխնացուն նաեւ անդրադառնա հարցին, արդյոք որևէ կերպ երեք Նիկոլ Փաշինյանի վարքագիծը այս ամբիոնից, որ պատերին էր տալիս, ծեփում էր, չգիտեմ, չեմ ուզում մեջբերումներ անել, հանրությունը լսել է, ինչ է արել հանձնաժողովը այս հայտարարությունների մասով, որովհետև ստացվում է, որ միայն Երևանի քաղաքապետի պաշտոնյային ոչ հարիր վարքագիծն է դառնում քննարկման առարկա, բայց եթե Նիկոլ Փաշինյանն է, ուրեմն նրա դեպքում որևէ տեսակի հայտարարություն չի դառնում հանձնաժողովի քննության առարկա։ Եվ նաև սա ես այն համատեքստում եմ ասում, որ հանձնաժողովը իր հիմնական եւ ամենակարևոր գործառույթների անկյունակարային իրականացումը պիտի ապահովի քաղաքական չեզոքության պայմաններում, այսինքն դուք որպես հանձնաժողովի անդամ, ապագա եւ նաեւ ներկա աշխատակից պարտավոր եք պահպանելու քաղաքական չեզոքություն եւ հավասարություն եւ կաշկանդվածություն չունենաք
ամենաբարձրաստիճան պաշտոնյայի մասով քննություն իրականացնելու։ Եվ ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ առաջին դեպքը չէր, որ Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից նման բառամթերքով է խոսում, բայց ես ինչքան ուսումնասիրեցի, չգտա։ Գուցե դուք արել եք ինչ-որ վարույթ, հարուցել եք եւ եղել են կոնկրետ էլի ճիշտ է անատամ, բայց ինչ-որ պատժամիջոցներ, եթե եղել է Նիկոլ Փաշինյանի նկատմամբ որևէ հարուցված վարույթ, ես կխնդրեմ դրա մասով դուք տեղեկություն ներկայացնեք այստեղ ձեր ամփոփիչ ելույթի ժամանակ։ Եվ նաև վերջում մի հարցի կուզենայի, որ անդրադառնաք, մինչև 2021 թվականի հայտարարները կայքում չկան այսօրվա։ Ես ուզում եմ հասկանալ մինչև 2021 թվականին հայտարարագիր լրացածների հայտարարագրերը ուր են անհետացել, դրանք տեխնիկական միջոցներով հնարավոր է երբևէ վերականգնել եւ ինչ է լինելու, այսինքն այն հայտարարագրերը, որոնք ներկայացվել են մինչև 2021 թվականը, այդպես կորան, գնացին, թե ինչ որ ժամանակ, ինչ որ պահի տեխնիկապես հնարավոր կլինի կայքի գործունեությունը վերականգնել, որովհետեւ սա շատ կարեւոր է նաեւ այն համեմատության համար, որպեսզի մենք կարողանանք իսկապես բոլոր պաշտոնյաների պաշտոնի ստանձնման հայտարարագիրը համեմատել պաշտոնավարման ընթացքի եւ ավարտի հետ, որպեսզի կարողանանք հասկանալ ի վերջո պաշտոնյան իր պաշտոնավարման ընթացքում ինչ կարողությունների տեր էր, ինչի տեր դարձավ եւ ինչն է հայտարարագրել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ամփոփիչ ելույթումս փորձեմ Տիկին Թովմասյան անդրադառնալ ձեր բարձրացրած հարցերին։ Նախ ուզում եմ ասել, որ ժամանակս օգտագործեցի նաև գործընկերներիս հետ շփվելով եւ տեղեկացա, որ ձեր օգնականի հետ կապ են հաստատել, ձեր օգնականն է պատասխանել զանգին, դրա համար վստահաբար պնդում եմ, որ բոլոր են հեռախոսազանգերը, որոնք այդ պահին պատասխան չեն ստանում, անպայման հետ են զանգահարում։ Ու նոր չեն զանգահարել, մինչև իմ ելույթն են ոնց որ թե կապ հաստատել։ Շատ լավ։ Անցնեմ Շատ լավ։ Անցնեմ հաջորդը։ Ձեր նշած դեպքով, երբ որ ասացիք, որ հանձնաժողովը արձանագրել էր վարքագծի խախտում։ Քաղաքական պաշտոն զբաղեցնող համար այլ բանկան վարքագծի խախտում արձանագրել է եւ այդ որոշումը հրապարակել է կայքում, այլ գործիքակազմ հանձնաժողովը չունի։ Ասեմ ավելին, այդտեղ մեր գործիքակազմը սահմանափակվում է հրապարակումով, միաժամանակ դա այսպես ասած ստեղծում է հանրային պատասխանատվություն, իսկ կարծում եմ դա շատ ավելի մեծ պատասխանատվության տեսակ է, քան ցանկացած այլ պատժիչ մեխանիզմ։ Եվ որքանով որ ես տեղյակ եմ, նաեւ մյուս կողմը հրապարակային պարզաբանում է ներկայացրել իրենց պաշտոնական կայքեջում։ Այս համատեքստում ասեմ, որ հանձնաժողովի գործառույթները ուզում եմ հստակ շեշտադրել, պատժիչ մեխանիզմ չեն կրում եւ դրանք չպիտի փոխարինվեն դեպի պատժիչի, որովհետեւ հանձնաժողովը բացառապես պիտի իրականացնի իր կանխարգելիչ մանդատը։ Հաջորդ դեպքը, երբ որ ասացիք դու գանվել է կոնկրետ 300,000 դրամ աճուրդով, ասեմ, որ այս մասով հանձնաժողովը վստահաբար ուսումնասիրություն է իրականացրել եւ եթե այլ ցանկացած տվյալ հայտնաբերվում է ուսումնասիրության ժամանակահատվածում, միայն տուգանքը չի բացառում, որ հանձնաժողովը կոնկրետ դեպքով, եթե արկա լինեն իր մոտ չփարատված կասկածներ, զրկված է իրավասու մարմնին հաղորդում ներկայացնելու հնարավորությունից։ Ձեր կոնկրետ նշած դեպքով ավելի մանրամասներին չեմ տիրապետում, որովհետեւ կան գործընթացներ, որոնք դրմփակ նիստով են իրականացվում եւ մյուս վարչության աշխատակիցները դրա վերաբերյալ տեղեկատվություն չեն ունենում, բայց այս մասով կրկին խոսքս վստահ եմ ասում, որ եթե լինեն այլ խնդիրներ, չփարատված կասկածներ, դրանք ունենան նաեւ այլ հետագա հետևանքներ։ Ցանկացած վարքագիծ հանձնաժողովում, որը որ հրապարակային է կամ դրա վերաբերյալ հանձնաժողովը ստանում է դիմում, հանձնաժողովում լրացուցիչ ուսումնասիրության առարկա են դառնում, քննարկվում են եւ դրա վերաբերյալ նաեւ առկա են որոշումներ, որոնք հրապարակային են եւ հանրությունը նաև հնարավորություն ունի հաշվետվողականության տեսանկյունից, բայց եւ թափանցիկ է հանձնաժողովի գործունեությունը ծանոթանալու հանձնաժողովի վերաբերմունքին կոնկրետ անձանց վարքագծի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է հայտարարագրերի հետ կապված մինչև 2021 թվականը, այդ հայտարարագրերը իհարկե չեն կորել եւ չեն էլ կարող կորել։ Դրանք առկա են, ուղղակի քանի որ գործարկվել է նոր էլեկտրոնային համակարգը հայտարարագրերի, դրանց միգրացիան դեռևս չի ապահովել, բայց կարող եք վստահաբար հանգիստ լինել, դրանք մեզ մոտ են, ապահով ձեռքերում են եւ երբ որ հնարավոր կլինի տեխնիկապես միգրացիան ապահովել, դուք բոլորդ արդեն կայքում հրապարակված կտեսնեք այն հայտարարագրի տեսքը, որը որ առկա է եղել նախորդ համակարգում։
Հետևաբար ձեզ վստահեցնում եմ, որ այս մասով մտահոգվելու անհրաժեշտություն ընդհանրապես չկա։ Ժամկետները շատ մոտ ժամկետներում խնդրում եմ ըմբռնումով մոտենալ։ Ոչ մի համակարգ միանգամից չի ստեղծվում եւ միանգամից կատարյալ չի լինում։ Մենք էլ թեպետ փոքր, բայց կայուն քայլերով առաջ ենք գնում։ Իսկ դրա համար հավատացեք, մեծ համբերություն է անհրաժեշտ, իհարկե չշարաշահելով նաեւ այն համբերությունը, որը որ ձեզ մոտ առկա է։ Վստահաբար պնդում եմ, որ միգրացիան շատ մոտ ապագայում կապահովվի։